Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը որոշ գարկատություններ կտեսնի այժմ, որպեսզի իր իշխանությունը երկարացնի մինչև 2034 թվական։ Ինքնեւ կդա ձեր անգամ նախագահ եղել, անգևերջ վարչապետ դրճագերեր ինքը եւ խամաճիկ նախագահ մտրած էր իր ցերքին դագը, հետո յետ նախագահ դարձած էր եւ այս ձևով գրծած էր 8 տարին անգամը երկարացիկել, բայց դեղ հասավ հիմա 2024 թվականին, այսին ասկե 4 տարի վեր, միտի հնարավորություն չունենա իշխելու։ Եդե ապար ձև մը կդավ եւ ինչպես որ գսեն զերոյի իջեցուց, այսինքն նոր օրենք մը վավերացնել դվավ խորհրդարանին գոմե, Պրեֆտե խորհրդարանն է առաջարկողը, դե ամեն ինչ պիտի սկսին զերոյեն հաշվել, երբ եւ որ իր ժամկետը վերջանա 2024 թվականին, նոր օրենքով մեկը գրնա տացյալ իր տեկնածությունը տնել եւ նախկին դարիները չեն հաշվի։ Զարմանալիան է ինձի համար, որ այսին եթե մեկը գուզե իշխանության վրա մնալ, եւ եթե իր ժողովուրդը գուզե այսպիսի բան, եթե ամբողջ Ռուսաստանի ժողովուրդը մեծամասնությունը գսիրեն այսպիսի բաներ եւ ուրախ են ցարի նման մեկը ունենալով եւ հպարտ են եւ կհավատան, որ ինքը ամենակարողն է եւ իրենց լավագույն ներկայացուցիչն է, ի՞նչ պետք է այս 8 տարին անգամ, 4 տարին անգամ, 16 տարին անգամ նոր սահմանադրություն հնարել, նոր օրենքներ տնել եւ ամեն տեսակի հնարքներ օգտագործել, որպեսզի մեկը իշխանության վրա մնա։ Թող սկսեն ասե, որ դուք ինձ գսիրեք, ես ացեցի գսիրեմ եւ միասին գաբրինք, ես նախագահ կմնամ, դու գալ ենթականեր երջանիկ հպարտ Ռուսաստանի ենթակա քաղաքացիներ, ասե որ ամեն ինչ կլուծվի, այսին անգեղծություն պետք է այստեղ, եթե իրար կճանչնան եւ պաստորեն իրար կճանչնան նախագահ եւ ժողովուրդ, եթե իրար մեկ ախորժին պաստորեն իրար մեկ ախորժին նախագահ եւ ժողովուրդ, ուրեմն անգեղծության բահմը պետք է այստեղ, պետք է ասեմ, որ մենք կապ չունենք արևմուտքի հետ, այդ իտարբեր մշակութի անոնք ժողովրդավարություն գսիրեն, արդեն գսեն, որ ժողովրդավարությունը մեծ արատներ ունի, ռուսերը, այդպես գսեն, եթե ապար պաստորեն չեն հավատար ժողովրդավարության եւ իրենց ըրածը ցույց կտա, որ ժողովրդավարության վրա մեծ հավատ չունին, եթե ապար գմնա միայն այդ անգեղության բահը։ Հիմա կալով մեզի Հայաստանի մեջ նման հնարքներ Սեթ Սարգսյանը ուզեց փորձել, հազիվ քանի օր դիմացան հայերը, այսին համտուրժեցին այդպիսի հնարքը, հայերը էին Սեթ Սարգսյանին, այսին անգեղծ եղիր, ասե որ պիտի իշխես, միչև գյանքիդ վերջի պիտի իշխես, եւ խնդրեմ ես մեն, գարելի քեզի թույլատրեցինք, եթե խնդրել եւ եթե ասել, որ ես գուզեմ քեզի իշխել, չխապեր, այսին չսեր, որ ես վարչապետ էի, նախագահ էի, այժմ պիտի փոխեմ սիստեմը եւ վարչապետ դառնամ եւ դուք ինձի որպես վարչապետ այլևս պիտի ընտրեք եւ զերոյեն պիտի հաշվենք, այնպես ինչպես Պուտինը գնե։ Եթե անգերզը լար, հավանաբար ավելի հավանականություն ունենար մնալու, բայց քանի որ անգերզ չէր Սեթ Սարգսյանը, խապեց, խապել ուզեց, ասա որ դարբեր պատճառաբանություններ բերավ եւ ամենահայտնի պատճառաբանությունը, որ ժողովուրդը ուզե իր հետևորդները ուզեն, արդեն բռնադերերուն լավագույն մտային մարզանքը ինչ է, որ մենք չենք ուզել, ժողովուրդը ուզե, մենք ուզենք երթար հանգիստ ունել, բայց ինչպես կնանք այս ժողովրդին որդ ցկել, անդեր ցկել, մեղք է ժողովուրդը, մենք ժողովրդին համար պիտի մնանք, ասի սովորական հանգրիկ մնե, որ բռնադերները գսիրեն օգտագործել եւ շատ մարդիկ հաջելի կգտնեն, որովհետեւ նույնիսկ գսեն, մենք համացայն ենք, թող բռնադերը լա, բայց մենք հանգիստ կյանք մաղապրենք, թող կողնա, այս թույլ տա, որ ուրիշներ ալ կողնան եւ հանգիստ կյանք մաղապրեն, այսպիսի մտածում Հայաստանի մեջ ա գա։